Երբ որ ամենայն հայոց պարապ Նիկոլ Փաշինյանն իր առաջին լալահարաճ բանը երկրորդ դասարանցու մակարդակի ոտանավորը Պողոսներին ներկայացրեց որպես ոսկեղնիկ հայերենով բանաստեղծություն մեծ ատառերով, ծիծաղելու էր։ Երկրորդ անգամն ընկալվեց որպես դեբատղայա բալուեցը։ Այ երբ որ նույն երկրորդ դասարանցու մակարդակի ոտանավորի երկտողը մասսայականացման համար իր հալալ զուլալ ընկեր համատեղության կարգով Լևոն Տեր-Պետրոսյանի քարոզիչ Արմեն Մարտիրոսյանը ստացավ 100,000 դոլար, սա արդեն դարձավ բողոքի ալիքի պատճառ։ Պարզվում է, իշխանությունը, իդեմս Նիկոլ Փաշինյանի, իմ քո գրպանից հարևանիտ աշխատավարձի ուտատիկի թոշակի բարձրացման հաշվին, սեփական երկրորդ դասարանցու ոտանավորը բոլորին անգիր անել է տալիս գինն 100,000 դոլար։ Լավա չէ՞։ Դե հիմա լսի շարունակությունը։ Հայաստանով ու Արցախով պետք է տեղադրվի 70 գովազդային վահանակ։ Եթե դու լինեիր բիզնեսմեն, որն այդքան հատ գովազդային վահանակ պատվիրեր, հաշիվը կլիներ հետևյալը։ Միջինացված ամեն վահանակը վարձակալելը քո վրա կնստեր 95,000 դրամ, բոլոր 70 վահանակների համար միասին վերցրած մոտ 7,000,000 դրամ։ Գերագույն պարապի ծիծաղելի երկտողի պաստառը տպագրելու համար յուրաքանչյուրը 45,000 դրամ կարժենար, բոլորը միասին մոտ 3,5,000,000 դրամ, մոտավորապես 4,000,000 էլ տեղափոխություն, աշխատուժ, կախող մեքենայի վարձակալություն եւ այլնի համար։ Նաեւ եթե մտածենք, որ Լևոնի քարոզիչը արդար սպիտակ հաշվապահությամբ աշխատում, նա պետք է 20% էլ ընդհանուր գումարից ավելացված արժեքի հարկվճարեր։ Ու պարզ, Նիկոլի ապաշնորություն պրոյեկտի բյուջեն հավասար է ուշադրություն, մոտավորապես 25,000,000 դրամ։ Իսկ ինչքան էր ստացել Արմեն Մարտիրոսյանը առանց տենդերի, ի դեպ, մոտ 50,000,000 դրամ։ Հիշեցում, իմ քո գրպանից հարևանիտ աշխատավարձի ու տատիկի թոշակի բարձրացման հաշվին։ Ստացվում ա, որ Նիկոլի երկտող տպելը ֆանտաստիկ եկամտաբեր գործ ա, մեկին մեկ մաքուր եկամուտ։ Մի փոքր էլ անդրադառնամ տենդերի բացակայությանը։ Երբ պետությունը իր այսպես ասած կարիքների համար որևէ ծախս պիտի անի, պարտավոր է մրցույթ հայտարարել, որ ոլորտի կազմակերպություններից լավագույն պայման առաջարկողը այդ կարիքները հոգա։ Երբ պետությունը ծախսում է իմ քո հարևանիտ աշխատավարձի ու տատիկի թոշակի բարձրացման փողերը, պարտավոր է հաշիվ տալ բոլորիս, թե ինչպես է ծախսել այդ փողերը։ Հիմա, երբ ինքը նման բան չի անում, ստացվում է, որ լևի փող ա տալիս, բայց էլի մեկ ա մեր հաշվին։ Լավ եք չէ հիշում, ով էր պրոյեկտն իրականացնում։ Ճիշտ է, Լևոնի քարոզիչը։ Դե լավ կհիշեք։ Իսկ այս պատմության ֆոնին Ռոբերտ Քոչարյանի 560 էջանոց գրքի գովազդը ամեն կերպ արգելում են։ Երևան Today-ին փաստաբան Կոչուբայևը ասել էր. «Արդեն հաշիվս կորցրել եմ, թե որքան աղաղակող խախտումներ կան այս գործընթացում. Ակնառու է, որ քաղաքապետարանը չի ուզում, որ Ռոբերտ Քոչարյանի կյանք և ազատություն գիրքը գովազդվի. Երևի ինչ-որ թաքնված վտանգներ է տեսնում անգամ գրքի անվանումից և հեղինակի անունից, որ սասանվում է ու դարակազմիկ ապօրինություններ անում». Հիմա պարզ ա, հո ամենաշատ վաճառվող ու պատմական արժեք ունեցող գիրքը չեն գովազդելում, որ մարդիկ կարդան զարգանան, իրենց Պողոսներ են պետք երկրորդ դասարանցու ոտանավորով հիացող ու ջուջուն ուտող, որ հեշտ կառավարվեն ու դեմնեն ինչ խոտ դնեն, ձենը կտրած ու հանգիստ վերընգած տեղները ծամեն։ Պետության ու փաստացի մեր փողերն են լափեն ընկերական թայֆով։